Կոտայքի մարզի Ձորաղբյուր գյուղում 16-ամյա տղան ձերբակալվել է հորը սպանելու կասկածանքով։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ իրավապահների նահանգել է մահացածի այրին։ Նա պատմել է, որ առավոտյան իր որդին դանակով հարվածներ է հասցրել իր ամուսնուն։ 48-ամյա տղամարդու դին հայտնաբերվել է կրծքավանդակի պարանոցի բազմակից ծակած կտրած վերքերով։ Միացյալ Նահանգներից Հայաստան ներմուծված փոստային առաքանու մեջ հայտնաբերվել է 24 գրամից ավելի ընդհանուր քաշով մեթամֆետամին տեսակի թմրամիջոց։ Այն թաքցված է եղել առաքանու մեջ գտնվող սպորտային բաճկոնի գրպանում։ Թմրամիջոցի պարունակությամբ առաքանին ստացած ԱՄՆ քաղաքացին ձերբակալվել է։ Վրաերթ է եղել Սեբաստիա 23 շենքի հարևանությամբ։ 50-ից 60 տարեկան տղամարդուն վրաերթի է ենթարկել Opel Magnish-ի ավտոմեքենան։ Վարորդը ազանգել է շտապօգնություն և տղամարդուն տեղափոխել են Աստղեկ բժշկական կենտրոն, բայց հետ 7-ն մահացել է։ Ավտովթարից հետո ծագած վեճն ավարտվել է դանակահարությամբ։ Ստեփանավանի քաղաքապետարանի մոտ բախվել են Opel-ը և Mercedes-ը։ Վարորդները սկսել են վիճաբանել, հետո էլ նրանցից մեկը դանակով հարվածել է մյուսին։ Ծեսկրտուքի ժամանակ վնասվածքներ է ստացել նաև ներկա գտնված 22-ամյա երիտասարդը։ Ալադավթյան, ժամանակ։